Minus der Wumme ins und das sind ins Herz für die Sirup Montellen auf der Raum. Այս փոքրիկի ծնունդը Գայանեի համար հրաշքի պես մի բան է։ 7 տարի է սպասել երեխա ունենալուն։ Եղբորը ապրիլյան պատերազմի հերոսներից Բենյամին Եղոյանի մահից շատ չանցած իմացել է երեխա է ունենալու։ Եղբայրն է եկել երազին ու խոստացել փոքրիկի պաշտպանն ու ապավենն է լինելու։ Մոնտենը լամբացածրելի զուգադիպությամբ լույս աշխարհ է եկել հունվարի 28-ին, հայոց բանակի օրը։ Նմանացնեմ, երբ որ ինքը քնած է, այ էս հատվածը, էս շրթունքների մոնտես էլ տենց հատկություններ։ Քնած ժամանակ տենց բաներ կարաներ։ Գայանեն էլ է զինվորական, լեյտենանտի կոչում ունի։ Իրենց ընտանիքում դա գենետիկորեն փոխանցվող մի բան է։ Դեմ չի լինի, որ Մոնտենը այդ գենի շարունակողը լինի, բայց երբեք չի ուղղորդի նրան։ Թող ինքը ընտրի, բայց ամենակարևորը, որ ինքը ազգապիտան մարդ լինի, ամենակարևորը։ Միայն շատ կուզեր, որ անվան հետ մորեղբորիս նրա մարդկային բարձր հատկանիշները ժառանգեր։ Մոնտես շատ մարդասեր էր, շատ մարդասեր էր, շատ բարի էր, ու շատ հանգիստ էր, իր ամեն ինչը հանգիստ էր, իր արած ամեն մի մեծ գործն, իր ամեն մի քայլն էլ դա հանգստություն էր։ Մենք զինվորական ընտանիք ենք, մեր երեխեքի համար զինվորական դառնալը սովորական բան է, ոնց որ բժիշկներ ընտանիքում երեխեքը մեծ մասամբ բժիշկ են դառնում։ Տիկին Ռիպսիմեն տեսել է թորնիկի նկարն ու իր Մոնթերին է նմանեցրել։ Նույն ուժն է տեսել նրա մեջ։ Գրցեր որդուն Բենյամին են կոչել ի հիշատակ 9 տարեկանում զոհված իրենց ավակ զավակի, բայց նրան միշտ Մոնթե են կոչել՝ ի պատիվ Հայաստանի ազգային հերոսի։ Հայրը գնդապետ Ներսես Եղոյանը Մոնթե Մելքոնյանին անձնապես չի ճանաչել։ 90-ականներին այլ ճակատում է Արցախյան ազատամարտին մասնակցել, մանտաժի գումար տակն է ղեկավարել։ Հետո արդեն անկախ Հայաստանի պաշտպանության նախարարությունում է անցել գործի որպես ֆիսպատրաստության բաժնի պետ։ Շարքային Եղոյան ինձ մոտ, ոնթես վազով կալիս էր պատվերը։ Զինվորական հայրն այսպես էր խաղում միջզավակների հետ, այսպես էլ շառունակվեց, երբ Մոնթեն արդեն զինվորական էր։ Նրանց ողջունը հրամանատար ենթակա կարգի մեջ էր։ 2013 թվականին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի շրջանավարտը մեկնեց ծառայության Արցախ, որպես տանկային դասակի հրամանատար, անցնելով շարքայինից մինչև ավակ լեյտենանտի ուղին։ Մեր երագունը դրել է տանկի վրա, մտել է թուրքերի դիրքերը, ու այդ իրանց դրած դրոշ ու տանգի տագի տվել, լավ է արել, այդպես է պետ։ Ինչու՞ դե վախենար, ինքը տանգ, գիտեք ոնց էր սիրում իր տանգը։ Ասեմ, մամա ինձ ասում էր, ես լավ եմ զգում այդ 45 տոննանոց մեքենան ինձ ենթարկվում է։ Դրոշի հանդեպ յուրահատուկ վերաբերմունք ուներ, միշտ պետք է աչքի առաջ լիներ։ Ապրիլի 2-ի առավոտյան էլ դրոշն ամրացրեց տանկին ու Շարասյան առջևում օգնության շտապես Ջաբրայլում թեժ մարտերի մեջ գտնվող իր զինակիցներին։ Իր տղաների Վլադիմիրի և Տիգրանի հետ թշնամու մի քանի տանկ խոցեց, բայց իր տանկն էլ խփվեց։ 24-ամյա սպան հետ մահու պարգևատրվեց Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով և Արցախի մարտական ծառայության մեդալով։ Զոհվելուց մի քանի օր առաջ էլ զորամասի կայացման ու ամրապնդման գործում զգալի ավաններ դնելու համար բարձր պարգևի էր արժանացել։ Մայրն ասում է, շատ էր սիրում իր զինվորներին, նրա հպարտությունն էին։ Ասում է, այդ երեխեքին լավն է, իրենց ամեն մեկը մի տան ճրակ է։ Ու թե մոնտես ոնց է նայել այդ իր զինվորներին, այդ է Անդրանիկին հարցեք, որտեղ Անդրանիկ իր զինվորն ու Անդրանիկը ինքն էր պատմում ինձ։ Ինքը սպաչ էր մեր համար, ընկեր էր, շատ հարազատ մարդ, ինքը շատ լավ կառավարեց այդ ամեն ինչը, ինքը բարձր այդպես մարտական ոգի ուներ, դուխ ուներ, որ մտավ հակառակորդի դաշտ, այդ ամեն գործողությունը արեց, ցավոքի սրտե այնպեսի զենք զինատեսակ էր իրանց դեմողված, որ փրկվել անհնար էր։ Անդրանիկը պատմեց իր անմիջական հրամանատարի, իր մյուս ընկերների ու իրենց մարտի դաշտ մեկնելու մասին։ Իրենց մարտի դաշտում արկեր է այդ ամեն ինչի մեջ, այդ իրանց ամեն ինչի մեջ, կարմիր կակաշներն են եկել, մարդը ոգին է բարձրացնում, մարտական ուժը, դա մեր դասակից իրած երգն էր, Եղոյան Բենյամինը շատ էր սիրում այդ երգը։ Զորամասի լավագույն զինվորներից ու նշանառու օպերատորներից հենց Անդրանիկին է Եղոյանը հրահանգել Շարասյան թիկունքը պահել։ Բայց քանի որ ստիպված են եղել դիտարկվող տարածքով անցնել, Անդրանիկի տանկը հետ է մնացել ու խոցվել։ Այդ ժամանակ չհասկացա ինչ եղավ, որովհետև մի պահ գիտակցությունս կորցրել էի, հետո որ ուշքի եկա, հասկացա, որ տանկը արդեն պայթում է, ուր որ է եղա։ Երկրորդ փորձից բացել է վառվող տանկի դիտանցքը և գրեթե ոչինչ չտեսնելով դուրս է հանել հրամանատարին, հետո ինքն է ցած նետվել։ Երբ օգնության են հասել, պահանջել է իրեն տանկ տրամադրել, որ մարտի վերադառնա։ Չթողեց ինքը ինձ, ասես դու քո վիճակը չես տեսել, տղա ջան, դու չես հասկանում քո հետ ինչա կատարվում, ինչ արել եք, լավ է, շնորհակալ ենք,
դրա ժամանակը չի։ Եղոյանեն ստանկի խոցվելու մասին հիվանդանոցում է իմացել։ 4 վիրահատություն է անցել, այդ թվում գլխի ու աչքի, հոսպիտալից է զորացրվել։ Ձերկերի մեջ դեռ բեկորներ կան, վտանգավորները հեռացրել են, մյուսները պետք է որ չխանգարեն։ Կարևորը իրենց առջև դրված խնդիրը գերազանց են կատարել, հակառակորդին ցույց են տվել ով է հայ զինվորը։ Եթե հետևդ հայրենիք տա դիմացը թշնամին, դու ո՞րը կընտրեք։ Բնականաբար կընտրեք թշնամուն վերացնելը, հայրենիքը պաշտպանելը։ Փետրվարի 2-ին Անդրանիկի ծննդյան նորն է, առաջին իսկ վարկյանից այն իմաստավորվել է, իր շնորհիվ իր սիրելիի։ Ուժա տալի, որ ես հավատամ, որ ապրեմ, շարունակեմ իմ նպատակներս, իմ նպատակներից մեկն է, Իրանն ու Արմենուհիա, որին ես շատ եմ սիրում։ Վիրավորվելուց հետո է հանդիպել Արմենուհուն, նրա օգնության և սիրո շնորհիվ է բոլոր դժվարությունները հաղթահարել։ Ծննդյան օրը եկել է եկեղեցի, մոմ վառելու զոհված ընկերների և շնորհակալություն հայտնելու Աստծուն իրեն շնորհված երկրորդ կյանքի համար։ Անի Ռափյան, Աշոտ Գաբրիելյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։